այդ այն ինչ որ ներկայացվում է ժառանգությունը բավարարելու։ Այդ հարցերը պետք է ուղղել ժառանգությանը եւ ժառանգության ներկայացուցիչին, բայց ես վստահաբար կարող եմ ասել, որ հոկտեմբերի 10-ին ժառանգությունը անպայմանորեն մասնակցելու համար։ Իգին Զորոբյան, Գագիկ Սարոյանը իր հարցազրույցում ասել էր, որ դեռ վերջնական տարբերակին ծանոթ չէ բարեփոխումների։ Սա նշանակում է, որ արդեն հստակ Բարգավաճ Հայաստանի կողմից հստակ գնահատական կա այն առաջ համանդրական փոխումների հատեցին, որը որ ներկայացնում։ Ես կրկին պիտի պարզաբանեմ, որ իմ հարգարժան գործընկերները, ոչ միայն լրագրող, նաև քաղաքական գործիչներ մի քիչ այդ կերպ են ընկալել պարոն Ծառուկյանի հարցազրույցի այդ հատվածի շեշտադրումները։ Պարոն Ծառուկյանը հակադարձել է նրանց, ովքեր կրծքով պաշտպանում են դեռևս վերջնական տեսքի չեկած հայեցակարգը։ Մենք չենք խոսում հայեցակարգի բովանդակության մասին, մենք խոսում ենք պահի ժամանակի այս փուլում այս պահին ժամանադրական փոփոխություններ անցկացնելու նպատակահարմանության մասին։ Սա Իգին Զորոբյան շատ էին խոսում այն մասին, որ իշխանությունները փորձում են քարյակը աղճատել, հա, կազմակերպել։ Կարող ենք արձանագրել, որ իշխանությունները հաջողվեց դա։ Ոչ, չենք կարող, ես էլի եմ կրկնում, խորհրդարանում, բազմաթիվ այլ հարթակներում 4 քաղաքական ուժերի միջև համագործակցությունը շարունակվելու է։ Մենք միասին դիմելու ենք առաջի կողմերի համանդրական դատարան, միասին ուրեմն նախաձեռնել ենք նաերիտի հարցով խորհրդարանի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու ազգային ժողովի որոշման նախագիծը։ Այս հարցում ի սկզբանե գաղտնիք չէ համանդրական փոփոխությունների հարցում, որ կան տարակարծություններ, կան ռադիկալ հակադիր մոտեցումներ, եւ այդ իսկ պատճառաբանությամբ դաշնակցությունը, ինքնորից եմ կրկնում, չի մասնակցի հոկտեմբերի 10-ի համաձայնագրին։ Մեր համաձայնագիրը որ կնուցի Հայաստանի անձնակազմության հարցական հարահավաքում անդրադարձրել։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, որտեղ նման հարց քարյակի աշխատանքային լիստում չի քննարկվել, եւ մենք պայմանավորվեցինք, որ խոսել ենք բացառապես այն հարցերի մասին, որոնք քննարկվել են քարյակի աշխատանքային լիստում։ Իգին Զորոբյան, մտահոգություն չկա քարյակի կողմից, որ իշխանությունները կփորձեն ուղղակի խոչընդոտել հավաքի անցկացումը, չգիտեմ, ուժային կառույցների միջոցով եւ այլն։ Իշխանությունը միշտ իր հայտնի մեթոդները ունի, բայց մենք էլ պիտի փորձենք անել հնարավորը, որպեսզի հանրահավաքը կայանա եւ որպեսզի մենք կարողանանք հանրությանը ներկայացնել մեր գնահատականները, մեր տեսակետը։ Դաշնակցության այդ հակասությունները մենակ համանդրական բարեփոխումներն են։ Բացառապես եւ միայն համանդրական փոփոխությունների։ Ինչ ինչ ցավ այո,